Լորո Ֆորտունա հեռուստաընկերության լրատվական ծառայությունը իր աշխատանքն է շարունակում եթերում, բարև ձեզ։ Եվ այսպես նախ մեկ արտակարգ դեպքի մասին՝ Տանձուտ գետը դուրս է եկել հունից, Վանաձորի Սանկտ Պետերբուրգ փողոցը ծածկվել է ջրով, ջուրը լցվել է անգամ տները, իրավիճակը փորձում են վերահսկել փրկարարները։ Մեր նկարահանող խումբը քիչ առաջ է վերադարձել, այժմ տեսանյութը պատրաստման փուլում է, կներկայացնենք առաջիկա րոպեներին։ Այլ թեմա, նախագահ Սերժ Սարգսյանի Հովանուն ներքո անցկացվող տարվա լավագույն մարզական հիմնարկ ստուգատեսում երկրորդ պատվավոր հորիզոնականը զբաղեցրել է Վանաձորի 31-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունը։ Ներկայացուցիչները վերադարձել են մարզ ու հանդիպել մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ, խոսել տպավորություններից ու պատմել հետաքրքիրը։ Անահիտ Կարապետյանի ռապորտաժը։ Տարերի մասին, տարերը որ բացեցիք, ելի երկրորդը հաստատվելի պաշտպանություն տարեցի։ Հենց այսպես երեխաները մարզպետ Արթուր Նալբանդյանին պատմեն լավագույն մարզական հիմնարկ մրցույթին իրենց մասնակցության տպավորություններից եւ այն մասին, թե ինչպես են փորձել հաղթել Երևանում կայացած մրցումներում։ Հունիսի 19-ին եւ 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար մայրաքաղաքում կազմակերպված Հանրապետական Սպորտնանդիայի լավագույն մարզական դպրոցական հիմնարկ մրցույթի եզրափակիչ փուլին մասնակցելու իրավունք էր վաստակել նաեւ Վանաձոր քաղաքի թիվ 31 նախադպրոցական ուսումնական հաստատության փոքրիկների թիմը, որը երկօրյա համար Կարում գրավեց երկրորդ հորիզոնականը, արժանանալով գավաթի ու դրամական պարգևի։ Թիվ 31 մանկապարտեզի մրցանակակից թիմը դաստիարակները, դահակներն ու հաստատության տնօրեն Սուսաննա Գրիգորյանը լորու մարզպետանում են մարզպետի հրավերով։ Արթուր Նալբանդյանը հանրապետական ստուգատեսում լավագույն մասնակցության համար շնորհավորեց եւ նվերներ հանձնեց փոքրիկ հաղթողներին։ Պատկերացրեք, որ ուրախությանս չափ չկա, ու ես ինքսի մեջ հպարտություն եի ապրում, որ մեր Վանաձորի թիմը կարողացել է գրավել երկրորդ պատվությունը։ Բոլորս հասկանում են, թե ինչ կարևոր սա Սկոտլանդիա է մրցումները մեզ համար, որովհետև քաջ գիտակցում են, որ սա նախագահի մրցանակն է նաև, և Հայաստանի Հանրապետության նախագահը բոլոր ոլորտներին է ուշադրություն դարձնում, այդ թվում նաև սպորտին և նաև սպորտլանդիաներին, որովհետև նման փոքրիկների այս տարիքից ստիպել, համոզել, որ սպորտով զբաղվեն, երևի թե ամենակարևոր խնդիրն է մեզ համար, բոլորիս համար, որովհետև գործ ունեն նաև երեխաների առողջության հետ, սա մեզ համար շատ կարևոր է, և այս տարիքից երեխաները սպորտի նկատմամբ ունենում են լուրջ հետաքրքրություններ և իհարկե սեր։ Ես համոզված եմ, որ մեր ծնողներն էլ շատ լավ գիտակցում են դա, ես վստահ եմ ու համոզված, որ մեր մանկապարտեզի կոլեկտիվը դաստիարակները նույնպես շատ լավ գիտակցում են և փորձում են այլ ավելի առողջ ծերունդ դաստիարակել մեր բոլորիս համար։ Իսկապես շնորհավորում եմ մեր երեխաներին, իսկապես ուզում եմ մի խորին շնորհակալությունը հայտնել թե ծնողներին, թե մեր մանկավարժներին, որովհետև եթե չլիներ իրենց չարչարանքը, եթե չլիներ իրենց քրտնաջան աշխատանքը, մենք այս հաջողությունը չենք ունենա։ Մտերմիկ զրույցի ընթացքում մարզպետը հետաքրքրվեց տարիներ շարունակ լավագույնը լինելու գաղտնիքի մասին, ըստ փոքրիկների դա նրանց մեծ ցանկությունն է, իսկ ըստ տնօրենի ճանասիրաբար աշխատանքը։ Երեխաների վերջին հաղթանակն է հանրապետական փուլում և իրենք պետք է սեպտեմբեր ամսից հաճախեն արդեն հանրակրթական դպրոց, և Լոռու մարզպետի նախաձեռնությամբ առաջարկվեց, որպեսզի այդ մանկապարտեզը իր համապատասխան թիմով ներկայգտվի, ինքը ընդունելություն կազմակերպեց, բնականաբար և իր կողմից, քանի որ դպրոց են հաճախելու սեպտեմբեր ամսից, պահուստակներ և գերանական պիտույքներ նվիրվեցին, և
համապատասխան մարզպետի պատվոգրով պարգևատրվեց թիվ 31 մանկապարտեզը։ Նախակրթանի տնօրեն իր հերթին երախտագիտություն հայտնեց մարզպետին մշտապես աջակից լինելու հարցում, ինչպես այս, այնպես էլ մանկապարտեզի շինարարությանը նպաստելու գործում։ Քանզի ինքը միշտ եղել է մեր նախակրթանի կողքին, ընդհուպ մինչև շինարական աշխատանքների հետևողականության հարցում, 4-5 տարի առաջ մեր նախակրթանի ջրագծեր ամբողջովին փոխվեց պարոն Նալբանդյանի միջնորդությամբ, նախաձեռնությամբ, չենք արժանացել նման ընդունելության, անչափ շնորհակալ ենք, երեխաները հրաշալի տպավորություններով դուրս եկան մարզպետարանից։ Ես ուզում եմ ծնողների կողմից եւս շնորհակալություն հայտնել, իմ մանկավարժական անձնակազմի կողմից անսահման շոյված ենք եւ շնորհակալ։ Հանդիպումը հավերժացավ, ինչպես փոքրիկներն ասացին, լավագույն նկարով։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկում, այժմ խոստացված տեսանյութը Տանձուդ գետը դուրս է եկել հունից, Վանաձորի Սանկտպետերբուրգ փողոցը ծածկվել է ջրով, ջուրը լցվել է անգամ տները։ Իրավիճակը փորձում են վերահսկել փրկարարները, օրվա արտակարգ պատկերը 911-ի այսօրվա օրագրում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման կենտրոնի ավագ հրահանգիչ Արմեն Դունամալյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել եւ կան արդյոք սպասարկված դեպքեր թե ոչ։ Այսօրվա ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոն ստացվել է շուրջ 150 հազանգ, հիմնական մասը իհարկե դեպքեր չեն, ուղղակի քաղաքացիները տարբեր հարցերով զանգարում են 911, դեպքերից կառանձնացնեմ այսօրվա հորդարատ անձրևների հետևանքով Տանձուդ գետի հունը լցվել է ջրաբերուկներով և դուրս է եկել իր հունից գետը, լցվել է հիմնականում Լենինգրադյան փողոց, ներկապային վթարային ծառայությունները աշխատում են դեպքի վայրում, պետք է տեղեկացնեմ, որ ոչ մի վտանգ չկա, ամբողջովին հետևանքները կվերացվեն։ Լավ, շնորհակալություն, այդ մասին ունենք տեսանյութ, դիտենք և վերադառնանք։ Մարզում տեղացած առատանձրևի հետևանքով մարզկենտրոնի միջով հոսող Տանձուդ գետը դուրս է եկել հունից և լցվել Լենինգրադյան տնակային ավանի բնակելի տները։ Բնակիչների խոսքով նմանատիպ դեպքերը կրկնվել են յուրաքանչյուր տարի, հիմնականում Կառնանը, երբ սկսվել է ձնհալը։ Հորդարատ անձրևից գետը վարարել, վնասել է հուները և լցվել ավանի տարածք։ Բնակիչներն անմիջապես դուրս են եկել բակ, ոմանք էլ աշխատանքի վայրից են եկել տեսնելու, թե ինչ է կատարվում իրենց տանը։ Այդ ձենից բոլոր հարևանները դուրս են թափել։ Ավանի բնակիչները բազմիցս բարձրաձայնել են իրենց խնդրի մասին, բայց մինչև օրս այն լուծում չի ստացել։ Սա ոչ առաջի դեպքն է, ոչ վերջի դեպքն է, քաղաքապետանը լավ տեղյակ է, բայց ոչ մի ձևով չեն աջակցում։ Այսենց կայնում այս ջուրը, նորից քաշումա լցվում ա տները, մի քանի տնակներ, բացարձակ ոչ մի օգնություն, ոչ մի բանով չեն աջակցում։ Բնակիչներն անգամ կորցրել են իրենց հույսը, որ գոնե վնասների փոխադրություն կլինի։ Վաշա Մատինյանն է հերթադեպոսյան, մոլորակ։ Ճգնաժամային կառավարման կենտրոնից շարունակում ենք 911-ի օրագիրը, խնդրեմ ներկայացրեք այլ հազանգեր այսօր ստացել եք, թե ոչ։ Դեպքերի վերաբերյալ հազանգեր այսօր չենք ստացել, այլևս այսօր անց են կացրել, պետք է նշեմ, շատ նշանակալից միջոցառում, Լոռու մարզային փրկարարական վարչությունը այսօր իրականացել է հրամանատարաշտաբային ուսումնավարություն, Լոռու մարզպետ պարոն Արտուր Նալբանդյանի ղեկավարությամբ։ Ուսումնավարության թեման Թումանյանի տարածաշրջանի խոշոր անտառային հրդեհների հրդեհաշիժմը կազմակերպումը թեմայով էր, անց է կացվել Ալավերդի քաղաքում,
եւ պետք է նշեմ, որ անցկացվեց շատ բարձր մակարդակով։ Լավ, շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Հիմա վետերանների մասին մեդալներ, շնորհակալագրեր, փառքի ու հիշատակի միջոցառում անցել է լավ մթնոլորտում, վետերանները հիշել են անցած ճանապարհն ու պատմել այն ամենի մասին, ինչ պետք է իմանա այսօրվա սերունդը։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Внимание, говорит Москва. Германские вооруженные силы атаковали границы Советского Союза. Началась Великая Отечественная война советского народа против немецко-фашистских захватчиков. Հենց այս հայտարարությամբ էլ Յուրի Լևիտանը խորհրդային միության բնակչությանը տեղեկացրեց ֆաշիստների հարձակման եւ հայրենական մեծ պատերազմի մեկնարկի մասին։ 75 տարի առաջ հունիսի 22-ին ֆաշիստական Գերմանիան խախտելով 1939 թվականին կնքված միմյանց վրա չհարձակվելու մասին պայմանագիրը պատերազմ սկսեց ԽՍՀՄ-ի դեմ։ Գերմանիայի հարձակումը տեղի ունեցավ առանց հայտարարության, բայց ոչ հանկարծակի, քանի որ ԽՍՀՄ ղեկավարությունը տեղեկացվել էր Գերմանիայի հնարավոր հարձակման մասին։ Սկսեց հայրենական մեծ պատերազմը։ Այդ անվանումը տարածվեց 1941 թվականի հուլիսի 3-ին Ստալինի ժողովրդին ուղված ուղերձի ժամանակ։ Հայրենական պատերազմին մասնակցեց 22 միլիոնից ավել մարդ, նրանցից 500 հազարը հայեր էին։ Պատերազմը տևեց 4 տարի։ Արդյունքում խորհրդային միության զորքերը 1945 թվականի մայիսի 9-ին մուտք գործեցին Բեռլին և հայտարարեցին իրենց հաղթանակի մասին։ Великая Отечественная война, которую вел советский народ против немецко-фашистских захватчиков, победоносно завершилась. Германия полностью разгромлена. Полный наинфесужди, айнфес тапов шарандалит, вот вумер, вот ковелен, ахтанаги салют стали. Դոկումեին գետին նայնպես որացել զայնը ոտքերի, ուզում էին գնար հասներ վերնաշխարը Հայաստանի։ Այդպես պարում էին հայերըն, հաղթանակած մտած Բեռլին, մեր Նաիրյան, Հնադարյան, ավանդական մեր Քոչարին։ Հուլիսի 22-ը արդեն երկար տարիներ է նշվում է որպես հայրենական մեծ պատերազմի տարիներին զոհված զինվորների հիշատակի եւ փառքի օր։ Վետերանների Վանաձորի քաղաքային խորհրդում միջոցառումը սկսում են 1 րոպե լռությամբ հարգելով պատերազմի տարիներին ընկած զինակիցների հիշատակը։ Խորհրդի նախագահ Գարուշ Խաչատյանը ներկաների հետ կիսվեց իր հիշողություններով, որոնք վերաբերում էին պատերազմի տարիներին, որից հետո ներկա վետերանները շարունակելով միմյանց ներկայացրեցին իրենց պատմությունները։ Միջոցառման ներկա են Հայաստանի տարբեր համայնքներից վետերաններ, Ղազախստանի Ընկերական Հանրապետական խորհրդի անդամներ։ Сколько ужаса, стонов и мук война принесла в 41-м, сколько было потерь и разлук, нам не скажет никто достоверно. Сколько ярости было в боях, сколько увечий, контузий, ранений, сколько пало в наших краях, неизвестно для всех поколений. Իրենց պատմությունները ներկայացնելուց հետո Գարուշ Խաչատյանը Բելարուսի Հանրապետության կողմից մնացական Բալայանին փոխանցեց 1941-45 թվականներին Բելարուսի տարածքում մարտերին մասնակցելու համար մեդալը։ Ուկրաինայի տարածքում մասնակցած մարտերին մասնակից Ռաֆիկ Ղարագյոսյանը եւ Սերոժա Իսրայելյանը նույնպես պարգեւատրվել են մեդալներով, սակայն առողջական խնդիրների պատճառով վերջիններս ներկա չէին միջոցառմանը։ Խորհրդի նախագահը անձամբ այցելեց նրանց եւ փոխանցեց Ուկրաինայի նախագահի կողմից տրվող մեդալը։ Չէ։ Ահա։ Դայ բոգ զդարովի։ Ղազախական ընկերական հանրապետական խորհրդի կողմից պատերազմի տարիներին մասնակցության եւ խիզախության համար մեդալով պարգեւատրվեց Վլադիմիր Լապացկին։ Մյուս վետերաններն արժանացան շնորհակալագրերի։
Պատերազմական դժվար պահերից հետո վետերաններն առանձնացնելով լորեցիների հայրենասիրությունն ու հայրենիքը պաշտպանելու պատրաստակամությունը մեծ հույս են կապում երիտասարդների հետ։ Նշեցին, որ ապրիլին քարոզյա պատերազմի ժամանակ հայրենիքի պաշտպանության ժամանակ սահմանապահների հերոսություններն ավելի են ոգևորել վետերաններին։ Վերջինս վստահ են, որ այսօրվա սերունդ ունենալով անսահման հայրենասիրություն, ինչպես 75 տարի առաջ, պատրաստ են ամեն պահ պաշտպանել հայրենիքի սահմանները։ Վաչամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մարս կենտրոնում տոնական տրամադրություն է բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններում, հավարտական միջոցառումները լավ առիթ են, որպեսի փոքրիկները ներկայացնեն այն ամենը, ինչ սովորել են առաջին կրթօջախում։ Հերմինե Յավլյանի տեսանյութը։ Գեղեցիկ բեմադրված երաժշտական ներկայացումներ, լեպլեցուն դահլիճ ու բարձր ծափողություններ, ամենը փոքրիկների մասնակցությամբ ու հենց նրանց համար։ Վանաձորի 20 նախադպրոցական ուսումնական հաստատությունների ավագ խմբերի շուրջ 778 շրջանավարտ հրաժեշտ տվեց իրելի մանկապարտեզին ու ոտք դրեց կյանքի նոր շրջափուլ։ Միջոցառման ներկաներին ողջույնի խոսք ասաց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Դուք դպրոցում նույնպես ձեր գործերը լինեն հաջողակ, դուք լինեք բախտավոր։ Ես ուզեմ, որ դուք մեծանաք խաղաղ երկրում, այլևս մեր երկիրը պատերազմ չտեսնի, և դուք անցկացնեք դա նաև ձեր պատանեկությունը խաղաղ միջավայրին։ Ձեր բերեք շատ-շատ գիտելիքներ, որով է դուք աշխարհին ապացուցեք, որ դուք հայ եք, որ դուք ուժեղ եք, սիրելի մանկավարժներ, ձեզնից էլ շատ-շատ շնորհակալ եմ, չէ՞ որ դուք ձեր պարտքը բաց եք կատարում։ Իհարկե, ես ձեզ բավարար չեմ գնահատում, ես ձեզ գնահատում եմ բացարձակ գերազանց, որովհետև իրոք դու գերազանց եք կատարում ձեր աշխատանքը։ Ապրեք դու, դաստիարակեք շատ-շատ երեխաներ, որ նրանք լինեն հայրենասեր, ուժեր, գիտակից, և մեր երկրի համար միշտ պիտանի, շնորհակալություն։ Հաշվետվություն է հասարակությանը, թե ինչպես են Վանաձորի 20 նուհերը աշխատում և ինչ հոգատարությամբ են վերաբերվում իրենց աշխատանքին։ Քանի որ նպատակ կա մեր հիմնարկների աշխատանքը ավելի թափանցիկ դարձնելու, սա եւս մեծ քայլ է, որպեսզի մեր հասարակությանը ներկայացնենք մեր ցանկությունները, աշխատանքը, և որ ամենակարևորն է, թե ինչ հոգատարությամբ, ինչ բարձր մակարդակով և սիրով են կատարում մեր մանկավարժները իրենց աշխատանքը։ Հավատացնում եմ ձեզ, որ հեշտ չէ այսքան մեծ թվով երեխաներին կրթել ու դաստիարակել, հայրենասիրություն սերմանել և մնացած գաղափարները սերմանել մեր երեխաների մեջ։ Հանդիսավոր արարողության պաշտոնական մասում արդեն պատվոգրերի և շնորհակալագրերի տեսքով գնահատանքի արժանացան իրենց աշխատանքում աչքի ընկած 47 մանկավարժներ և երաժշտական դաստիարակներ։ Շնորհակալանքի խոսքերի արժանացավ նաև Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժնի պետ Գոր Բադյանը։ Երեխաների հետ կարելի ասել մենք էլ շատ հուզվեցինք, աշխատել ենք, ցուցադրեցինք, բարձր գնահատականի համար էլ շատ շնորհակալ ենք։ Շատ շոյված եմ, շատ շնորհակալ եմ, որ գնահատում են մեր աշխատանքը, որը կատարում ենք մեծ սիրով ու եռանդով։ Բոլորի աշխատանքը լավն է, շնորհակալություն քաղաքապետարանին այսպիսի բաներ, միջոցառումներ կազմակերպելու համար և մեր աշխատանքը գնահատելու համար։ We'll be right back.
Երաժշտական կատարումների մեկնարկը տվեց 19-րդ մանկապարտեզի խումբը։ Ինչպես է խաղաղ բնակչության առօրյան փոխվում պատերազմականի ու ինչպես են բոլորը դառնում զինվոր։ Փոքրիկների բեմադրություններում արտացոլվում էր խաղաղության տենչն ու կապույտ երկնքի ներքո անհոգ մանկություն ունենալու ցանկությունը։ Երազանքների առագաստանավն էլ տանում էր այն հերուները, ուր մաքուր է ու լուսավոր։ Ինչպես հավաստիացրեց Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Գորբադյանը, երեխաները պատրաստ են հաճախելու դպրոց, նրանց հետ աշխատել են պրոֆեսիոնալ մասնագետները, փոքրիկներին սովորեցնելով ոչ միայն գիրուգրականություն, մշակույթ ու պատմություն, այլ նաև օտարալեզուներ։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի երեխաները ոչ միայն երկու բար սովորեն, այլ նաև օտարալեզուներ տիրապետեն քիչ թե շատ։ Մեր երեխաների 90%-ը գիտեն հայոց այբուբենը, տիրապետում են նաև օտարալեզուների, տարական մակարդակի բնականաբար, համենայն դեպս տարվում է աշխատանք, կա հոգատարություն, նույերը մշտապես համայնքի ղեկավար ուշադրության տակ են, մանկավարժական ավանդույթը շատ հզոր է, պատմությունը շատ հարուստ է և բնականաբար մենք աշխատում ենք հիշել գնահատել մեր ավագ սերնդի դասերի մանկավարժներին և սերնդապողությունը ճիշտ կազմակերպել։ Բեմում հանդես էին գալիս մանկապարտեզների սաները, մշակույթի պալատի նախասրահում իր առանցում էր նախապատրաստական աշխատանքներ, փորձեր ու լուսանկարներ։ Ձկնիկ լող տլող արա, պրսի որս թող արա, իչի ջրի հատակը, միջև անցնի վտանգը։ Երասանքների բարի փերի, քեզ կնցրում ենք մեր երազը, բարդ ու կատարի։ Ա, բ, կ, դ, կե, ս, ինչ անուշ է անուշ գարնան, էն անձ դևը խելագար, կտկտում են կտրի վրա, մերդ կամացուկ մեր վարար։ Կարմիր կակաչները, ներկել են դաշտերը, ասիս լռներից մեր այուն է հասում։ Փոքրիկները պատմեցին, թե ինչ են սովորել մանկապարտեզում, մեծ հետ նաև կիսվեցին ուրախ տրամադրությամբ, երազանքներով ու մաղթանքներով։ Եկել եմ, որ այստեղ ելույթ ունենամ հանդեսի համար։ Ես ընկեր Արփինեին օգնում եմ, որ շորերը սարքի և ամեն ինչ պատրաստեն։ Ես պարտեզում սովորում եմ տարերը և հաշվելը, որ գնամ դպրոցում լավ սովորեմ։ Այսօր իմ համար շատ ուրախոր է, ես ուզում եմ, որ հիմա գնամ դպրոց։ Սովորելու եմ, տարերն եմ սովորի։ Դասերս լավ սովորեմ և մայրիկիս լսեմ։ Ուզում եմ դառնալ բժշկուհի։ Ես ուզում եմ դառնալ գեղեցկուհի։ Ես ուզում եմ դառնամ զինվոր, որ բանակում ծառայեմ, որ թուրքերը հայերին չկրակեն, ես պաշտպանիտ եմ հայերին։ Բոլոր մանկապարտեզների դաստիարակներին շնորհավորում եմ։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Ուզում եմ, որ մաղթել առաջություն և զինվորների քալը։ Կերսանա, ես ձեզ շատ եմ սիրում, հաջողություն եմ մաղթում, շատ լավ բաներ։ Ավարտական միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց շնորհավորանքներով ու մաղթանքներով, որ հաջողություններն ու հաղթանակները փոքրիկներին ուղեկցեն ուսումնառության հետագա տարիներին ևս։ Հերմինե Յավերյան, Արայն Ավագյան, մոլորակ։ Կարճատև դադարից հետո սպասվող եղանակի մասին կանխատեսումներ կներկայացնի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 25 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 20 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18 ցերեկ մինչև 25 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14 ցերեկ մինչև 19 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում
գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 21 աստիճանտակություն։ Երևանում գիշերը սպասվում է 21 ցերեկը մինչև 32 աստիճանտակություն։ Այժմ տեսնենք, թե ինչ եղանակ է սպասվում վաղը հանրապետության տարածքում։ Եվ այսպես Հանրապետության տարածքում հունիսի 24-ին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունիսի 24-ից 26-ն է, ապես չի փոխվի։ 27-ից 28-ը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Երևանում հունիսի 24-ին օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, շփտացեք հաճախ, ցտեսություն։